Ռուս-հայկական համալսարանը փետրվարի 22-ին դարձավ միջազգային համագործակցության և կրթական հնարավորությունների կենտրոն։ Համալսարանի պատերի ներսում տեղի ունեցավ նշանակալի հանդիպում ճապոնական առաջատար բուհերից մեկի՝ Ցուկուբայի համալսարանի ներկայացուցիչների հետ։ Միջոցառման ընթացքում ներկայացվեցին բակալավրիատի անգլալեզու ուղղություններ, այդ թվում TIS ծրագիրը և ֆինանսական աջակցության պետական ծրագրեր։ Ցուկուբայի համալսարանի ներկայացուցիչը Յուջի Կաջիաման ընդգծեց, որ ծրագրերը հնարավորություն են տալիս սովորել ճապոներեն, մասնակցել հետազոտություններին ու փոխանակման նախագծերին, իսկ կրթաթոշակները ուսումը հասանելի են դարձնում աշխարհի տարբեր ծայրերից եկած ուսանողների համար։ Նա տեղեկացրեց, որ համալսարանը տրամադրում է կացարանի հնարավորություն օտարերկրյա ուսանողներին։ Նրա խոսքով՝ Ցուկուբայի համալսարանի դիպլոմը միջազգային ճանաչում ունի, ինչը շրջանավարտներին հնարավորություն է տալիս շարունակել կրթությունը և աշխատել տարբեր երկրներում։ Ուսանողների հետաքրքրությունը Ճապոնիայում կրթություն ստանալու հնարավորությունների նկատմամբ արտահայտվեց ակտիվ հարց-պատասխանի ընթացքում։ Նրանք ոչ միայն ծանոթացան ծրագրերին, այլև հետաքրքրվեցին ընդունելության գործընթացի մանրամասներով և պահանջներով։ Այս իրադարձությունը շատերի համար կդառնա նոր մեկնարկի սկիզբ, օգնելով իրականություն դարձնել աշխարհի ամենազարգացած երկրներից մեկում կրթություն ստանալու երազանքը։